Ջրհեղեղի պատճառով շարունակում են արգելափակված մնալ մի շարք բնակավայրեր։ Արգելափակված են այս պահին Աղթալա, Շամլուղ քաղաքները, Փոքր Այրում, Մեծ Այրում, Ճոճկան, Շնող և Թեղուտ բնակավայրերը։ Քարկոպի բնակավայրում առհասարակ իրականացվել է էվակուացիա, իսկ ամուրջը Քարկոպի, որը ապահովում էր ելքը դեպի M6 Մայրուղի, այլևս գոյություն չունի։ Աղթալայի կամուրջը կապող վերանշալ բնակավայրերը M6 Մայրուղու հետ այս պահին գտնվում են ջրի տակ։ Ջրի ներքո է նաև ճանապարհը, որը տանում է դեպի կամուրջ։ Ինչպես են տեղացիները կարողանում հաղթահարել աղետի հետևանքները, ինչքանով են իշխանությունները կանգնած աղետի ստուժած բնակիչների կողքին։ Մանրամասները ներկայացնում Գուգարաս թեմի Աղթալայի և Հարակից գյուղերի հոգևոր հովիվ Տեր Հեթուն Քահանաթ Հարբերդյանը, նախ ընդգծելով, որ Աղթալայի Սուրբ Աստվածածին վանքը Փառք Տիրոջը կանգուն է մնացել։ Եկեղեցինը չի տուժել, եկեղեցուն ջուրը չի հասել եկեղեցի, որտեղ մենք եկեղեցին բարձր վայրում ենք գտնվում, ջուրը այդքան չեն հասել և չեր է կարող հասնել, որտեղ եկեղեցի Աղթալայի վանքը շատ բարձրադիր տեղում է գտնվում, Փառք Աստծո, որ չկա եկեղեցին, վնաս չի կրել։ Այս Աղթալայի առաջին թաղամասը, որը կոչվում է կայարանների թաղամաս, ինքը մեծ վնասներ է կրել, մարդկանց ջուրը մտել է մարդկանց վնասներ է կրել, տվել և ցավոք սրտի հիմա ուիքագրում են և ուզում են հասկանալ վնասների չափերը։ Փառք Աստծո, որ մարդկային կորուստներ չունենք, այս պահին վիճակը հետևյալն է, աշխատանքներ է տարվում, որպեսզի ջրամատակարարումը վերականգնվի։ Այսինքն այս պահին ջրամատակարարումից զրկված է ամբողջ համայնքը։ Այո, ի՞նչ է, ոչ միայն Աղթալան, Ճոճկան, Այրում, Շամլուղ, Քարկով, այս համայնքները ջրի կարիք ունեն և ցիստերով իհարկե ջուր են բերում, բայց այդ ջուրը հասկանում եք, որ դա չի կարող բավականացնել 7-8000 ժողովրդին։ Այս պահի դրությամբ աշխատանքներ է, նոր տեղեկացա, որ աշխատանքներ է տարվում, որպեսզի վերականգնի խողովակը, Երևանից նոր խողովակ են բերել, դժվար աշխատանքներ արվեց, որպեսզի կարողանան շղթաներով ամրացնել։ Հիմա մարտագետները և տեղի մեր բնակիչները օգտվում են, որպեսզի խողովակը կարողանա միանալ և կարողանան ջուր հասցնել։ Հիմա մեծ աշխատանքներ է տարվում, վերականգնվեց 2 օր առաջ, լույսը վերականգնվեց, այլընտրանքային ճանապարհ այդքան էլ լավ վիճակում չէ, որովհետև սարերով, ձորերով և մնացած վայրերով է անցնում, դիլի մեջ է, ցեխ է և բարենպաստ չէ, ովքեր կարողանում են վիլիստերով գնալ հասցնել Ալավերդի, Մազանով, լեռներով անտակ մտնել, ինչ որ մի բան վերցնել։ Վիճակը այսպիսին է, ժողովը պինդ է, այսպես ասենք։ Տեր Հեթուն, իսկ սովորաբար այն նման արտակարգ իրավիճակներում, պատերազմական իրավիճակներում եկեղեցին ծառայում է որպես նաև ապաստարան այդ աղետի ժամանակ, քանի որ նշեցիք եկեղեցին Փառք Աստծո չի տուժել, եկեղեցում հավաքվել էին հավատացյալները, քաղաքացիները, եկեղեցին կարողացել է, այսպես ասած, ուրույն օգնություն ցուցաբերել։ Եկեղեցին հիմա այսպես ասած այդ կարիքը չունեցել, որպեսզի ապաստարան տրամադրենք, եկեղեցում հավատենք, որպեսզի դրա կարիքը չի եղել։ Աղթալան, ինքը եթե դուք Աղթալայում եղել եք, դուք կիմանաք, որ Աղթալան ինքը տարբեր թաղամասեր ունի, և այդ թաղամասերը իրենք հիմնված են բարձրադիր, այսպես ասած, վայրերը։ Աղթալան մուտքն է շատ տուժել, այդ առաջի հատվածը, որտեղ շփումը գետի ջրի հետ շատ մեծ է, բայց եթե անհրաժեշտություն լիներ, ժողովրդին կհավաքենք եկեղեցու ներսում, եկեղեցիներ կտրամադրենք, այդ խնդիրը չի ունեցել ժողովուրդը, բայց եթե ունենար, մենք բոլորը
վանքի տարածքում եւ վանքում որևէ խնդիր չկար այդտեղ, հարց չկար։ Մենք հիմա սնունդ ենք երեք բերել, սնունդ ենք բաժանում, ջուր ենք բաժանում, հարցերն ենք լուծում, ես կապի մեջ եմ մեր համայնքապետի հետ, Ալավերդու համայնքապետի հետ, Մարսպետի հետ, բոլորի հետ օպերատիվ ես կապը սպահում եմ, շփվում եմ, եւ որպեսզի բոլոր խնդիրները, որոնք մարդիկ չեն կարող հասնել, ես դեմ բարձրացնում, ուղարկում եմ, հասցեակրում եմ իրենց, որ եթե մարդիկ մնացել են որոշներ Ալավերդում, հարցեր կա, մենք չեն կարող հասնել, օգնել իրենց, իրենց են դիմում, ասում են, որ իրենք պետք է հարցը կարգավորեն։ Ձեր հետում, քանի որ դուք եղել եք այսպես ասած դեպքի վայրում եւ լավագույնս եք տիրապետում իրավիճակին, արդյոք իշխանությունները ժամանակին կարողացել են հնարավորության սահմաններում այսպես ասած ժամանակին հաշվի առնելով վաղետի չափերը եւ այս պահին հնարավոր ամեն ինչ արվում է իշխանության, տեղական իշխանությունների նաեւ գործադիրի կողմից, որպիսի վերացվեն աղետի հետևանքները հնարավորինս արագ եւ օպտիմալ կարգով։ Տեսեք, հիմա աշխատանքները կատարվում են, բայց մենք խնդիրը հետևյալն է, մենք շատ կտրված ենք եւ մենակ մեր համայնքը չի դուժել, շատ համայնքներ են դուժել։ Եվ այսպես ասեմ, սա մենակ համայնքի հարցը չէ, սա ամբողջ հանրապետության հարցն է, քանի որ մենք տեղում իր մեր հարցերով ենք զբաղվում, մենք տեղյակ չենք մնացած մասերում ինչ աշխատարվում։ Նկատի ունեմ կոնկրետ ձեր մասով, Տեր Հեթում ջան։ Մեր մասով հետևյալը կատարվում է, մենք բացակայում ենք խնդիրները, որպեսզի կարողանան լուծել։ Մեզ համար ամենահարաժեշտը ջուրն է, որի համար աշխատանքները տարվում է այս պահին։ 5 օր ջուր չենք ունեցել, հիմա համայնքապետը եկել է, խնդիրը բացակայել ենք, ասել է դիմել ենք վիոլա ջրին, որ ծույցի վիոլա ջուրը խոբատները բերի եւ կատարվի։ Իսկ մասշտաբները շատ մեծ են, վնասների կամուրջ ունենք, երկու կամուրջները ոչնչացված են եւ 1-2-3 օրում կամուրջը հասկանում ենք չեն կարող կառուցել։ Հիմա մասնագետները գետերի մենք վերևից բացել վայրից ենք նայում, որ այդ մարդիկ գալիս են եւ նայում են, հիմա իրենք պիտի հարցը տաք, իրանք ինչպես են գնահատում։ Ոնց հասկացաք, որ այդ իրավիճակում եք, որպես ականատես։ Այդ օրը հորդարատ անձև էր գալի, իրաքի օրեր, չէ, շաբաթ օրը ներողություն, ես այսօրվա պես հիշում եմ, հորդարատ անձև էր եւ հաղթանային դեմ շատ տուրիստներ կային, գալիս գնում են, բայց որը մեկ չեմ մտածում, որ այդ խնդիրը կարող է լինի, ոչ մեկ, որտեղ հաղթանային առհասարակ մայիսին, ապրիլ, մայիս, հունիսին անձևները տեղում առաջ մենք դրա մասին ունիս չենք եմ մտածել, որ կարող է այդ կամուրջները քանդել եւ վանալել։ Ես ժամը 7-ի դա կամուրջի մոտ արդեն գետը շատ բարձրացել եմ եւ հասկացել, որ մարդիկ մտնում են ջուրը հավաքում մարկաստները եւ սկսեցինք զանգարել, ովքեր կարողացան դիմեցին, որպեսզի գնաց մարկաստանային տարհամեն։ Հիմա ես չգիտեմ պատճառները որն է, հիմա մարդիկ կարծիքները հասցում, ես կարծում եմ, որպեսի այդ հարցերը պիտի ուղեք դաբու աշխատողներին, ովքեր այդ վերահսկողությունը կատարում են, որովհետև մենք դրանից հետո վթարից հետո 3-4 կապ չենք ունեցել։ Հիմա ես առաջին անգամ եմ լսում այս ուսապսությունները։ Հասկանալի է, շնորհակալ եմ Տեր Հեթում, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան կամ խոսք։ Ավելացնելու հետևյալն է, որպեսի բոլորը ուժերը կենտրոնացնեն, ժողովրդին արագ կարողանան իրենց օգնությունը հասցնել, մարդիկ իրենց խնդիրները, մարդկանց խնդիրները լուծվի, բոլոր խնդիրները աշխատույթ լուծվեն եւ ամենակարևորը, որ այս աղետը բնա։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ճիշտ է։